Երգչուհի Տաթև Ասատրյանը շարունակում է մնալ ամենասիրված արտիստներից մեկը հայկական շոու-բիզնեսում։ Այս տարիների ընթացքում երգչուհու անձնական կյանքը ևս քննարկվում է։ Արդեն երկար տարիներ է, ինչ Տաթևն ամուսնացած է և իր բոլոր համերգների և տեսահոլովակների հետևում կանգնած է հենց ամուսինը։ Նարեկն աջակցում է Տաթևին գրեթե բոլոր ստեղծագործական ու աշխատանքային հարցերում։ Երգչուհին իր հարցազրույցներից մեկի ընթացքում առաջին անգամ պատմել է, թե ինչպես է ծանոթացել ամուսնու՝ Նարեկի հետ։ Նախ երգչուհին հումորով նշել է, որ եթե պատմի իրենց ծանոթությունը, հանրությունը կսկսի չսիրել Նարեկին։ «Մենք ծանոթացել ենք մի համերգային ծրագրի ժամանակ, երբ ես դեռ 16 տարեկան էի և նոր սկսում էի մասնակցել դրանց։ Համերգը կազմակերպել էր ամուսնուս ընկերը։ Էդ համերգի համար ինձ պիտի վճարեին 20 000 դրամ։ Երգեցի, շատ լավ անցավ, բայց գումարս չտվեցին։ Ու ես եկա տուն, պատկերացնում եք, չէ՞, ես արդեն մտքովս ծախսել էի էդ գումարը, էխ, ինչեր էի գնել։ Ու հետո ով կմտածեր, որ ինքը հենց էդ աղջկան էլ կընտրի», ֊ ժպիտով պատմել էր Տաթև Ասատրյանը։ Մեզ մնում է հավելել նաև, որ իր կյանքի պատմության մասին Տաթև Ասատրյանը բացառիկ մանրամասներ էր հայտնել շաբաթներ առաջ Մհեր Բաղդասարյանի «Տետ-ա-տետ» հաղորդման ընթացքում։ Star News-ը հետևել է զրույցին, առանձնացնելով հետաքրքիր հատվածները։ Խոսելով մանկության և պատանեկության բարդ տարիների, մայրիկի հիվանդության մասին՝ երգչուհին նշել է հետևյալը. «Ես դարձա մեր տան փոքրիկ տղամարդը։ Ամբողջ հոգսը իմ ուսերին էր։ Ես էի մտածում ամեն բանի մասին։ Պատահական ավտովթարից տատիկս մահացավ։ Ես ու մայրս մնացինք մենակ։ Մեզ տնից դուրս հանեցին։ Մայրս իրեն կորցրեց, հիվանդացավ։ Այնպես էր փոխվել, որ իրեն ոչինչ չէր հետաքրքրում։ Ես 12 տարի դպրոց եմ գնացել, բայց ոչ մի անգամ մամաս չեկավ ծնողական ժողով։ Ինքը փակվեց իր մեջ ու ինքն իրեն սպանեց իր ցավով։ Այդ տարիներին իմ բոլոր հարազատների դռները փակ էին իմ առաջ, և երբ մորս աչքերը փակեցի, իմ դուռը ես փակեցի իրենց առաջ, որովհետև էլ մարդ չունեի կորցնելու ավելի թանկ, քան մամաս էր։ Մայրս պետպատվերով էր բուժում ստանում, և այն ժամանակ այդքան էլ լավ չէին վերաբերվում պետպատվերով հիվանդներին։ Վերջին օրերը անցկացնում էինք հանրապետական հիվանդանոցում։ Մամաս ասաց՝ ես էլ չեմ ուզում այս հիվանդանոցում մնալ, ինձ տար տուն։ Գնացինք տուն ընդամենը 2 օր։ Վերջում ինձ ասաց՝ ես հանգիստ եմ, դու արդեն քո լավն ու վատը գիտես», ֊ հարցազրույցի ընթացքում անկեղծացել էր Տաթև Ասատրյանը։ Երգչուհին զրույցի ընթացքում, խոսելով «Ես կամ» հաղորդումից հայտնի դարձած Նժդեհի հետ հանդիպման ու իրենց մտերմության մասին, նշել էր հետևյալը. «Մինչև հաղորդմանը մասնակցելը 3 օր հոնգուր-հոնգուր լացել եմ այդ երեխայի պատմության վրա։ Ինքը եղել է այն նույն Տաթևիկը, որը ես եմ եղել։ Շատ լավ երեխա է, շնորհակալ, ու տա Աստված այդպես էլ մեծանա։ Փառք Աստծո, որ ուզում է սովորել, երաժիշտ է ուզում դառնալ։ Շատ լավ մարդիկ ունի իր կողքին։ Երբ տեսնում ես, որ մի երեխայի մեջ կա ապրելու ցանկություն ու այդ ապրելը կախված է ինչ-որ կոպեկներից, հարամ պիտի լինի աշխատածդ, որ չօգնես», ֊ ասել էր երգչուհին։ «Добрый армянский вечер» հաղորդմանը Տաթևն անկեղծացել է, խոսել Նժդեհի մասին, համեմատականներն անցկացրել իր մանկության հետ ու հավելել, որ Նժդեհի հետ վարվում է այնպես, ինչպես կցանկանար իր հետ վարվեին։ Երգչուհին նշել է, որ տղան ցանկանում է երաժիշտ դառնալ ու հերթական անգամ իր խոսքում խոստացել է, որ մշտապես լինելու է Նժդեհի կողքին։ Տաթևը հուզվել ու հուզել է հանդիսատեսին։ Հավելենք նաև, որ իր վերջին հարցազրույցներից մեկում, խոսելով անձնական կյանքի և երեխաներ ունենալու մասին, Տաթևը նշել էր. «Ժամանակ չկա, հիմա ես եմ երեխա, մի քիչ մեծանամ նոր, կլինի անպայման։ Հիմա զբաղված եմ, ինձ այդքան ժողովուրդ է սպասում, պետք է փող աշխատեմ, որ երեխա ունենամ, չէ՞։ Առաջինը ունենում ես, ասում են՝ բա երկրորդը ե՞րբ ես ունենալու, չունես, հարցնում են՝ ե՞րբ ես ունենալու, դրա օրն էլ կգա»։ Երգչուհին խոսել էր նաև «Ես կամ» նախագծին իր մասնակցությունից պատմելով հենց Նժդեհի մասին։ «Նժդեհը շատ լավ է հիմա, փառք Աստծո, շատ լավ սովորում է։ Կորդեգրեի, եթե կարողանայի, բայց չեմ կարող, որովհետև երեխան փաստացի թղթով ունի ծնողներ ու նրանք դեմ են որդեգրմանը, և դա երկար պրոցես է։ Տարիներ են պետք երեխային որդեգրելու համար, բայց հիմա ինքը շատ լավ է, արդեն պապան հետևում է երեխային, նրա հետ է ապրում իր ցանկությամբ։ Դհոլի է գնում, շատ տաղանդավոր երեխա է, շատ ուժեղ ռիթմիկա է զգում, ու մի հատ տեսահոլովակ ունեմ Գյումրու մասին, որը Հայաստան գնալուն պես պիտի նկարեմ ու ուզում եմ, որ դհոլը ինքը նվագի, իրար հետ սիրուն տեսահոլովակ կունենանք», նշել էր Տաթևը իր վերջին հարցազրույցի ժամանակ։ Դե իսկ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև նրանց մասնակցությամբ մի քանի այլ տեսանյութ։ Բարև բոլորին։ Այո։ Այո, չէ, բարև։ Բարև բոլորին։ Բարև ձեզ։ Մենք ձեր համար, ես ու Նժդեհ, ունենք անակնկալ։ Երկու օրից իմ նոր երգի պրեմիերան ա լինելու մեր սիրելի Գյումրի քաղաքի մասին, որտեղ Նժդեհը դհոլ է նվագելու։ Իսկ ինչպես երգը։ Գյումրին երգ ունի, Գյումրին հեք ունի։ Որ մեծանաս ինչ ես դառնում։ Դհոլիստ։ Դհոլիստ։ Մի հատ գյումրեցիներին բարևի։ Բարև ձեզ, Գյումրի։ Ասա։ Բարի, բարի։ Բարև գյումրեցիներ, նորմալ։ Բարև գյումրեցիներ։ Իսկ գյումրեցիներին ինչ կասես։ Կասեմ, լավ եղեք։ Մենք ձեզ շատ սիրում ենք ու ձեր կարծիքը շատ հետաքրքիր կլինի մեզ լսել։ Դարի հաջողանա։ Բարև Տաթև քուրիկ, ես այսօր գիտեմ, որ քո ծնունդն ա, շնորհավորում եմ ու ցանկանում եմ լիքը լավ բաներ։ Ուզում եմ, որ ես քեզ ցանկանամ, դու լավ լինես, լավ երգես։ Գիտեմ, որ դու լավ ես երգում, ուզում եմ ուժեղ լավ երգես, սաղին տաս, անցնես ու պաչում եմ։ Կընկնես, արի։ Արի մոտես։ Ժողովուրդ ջան, շատ եք հարցնում, թե Նժդեհը որտեղ ա, ոնց ա ու ինչ ա անում։ Ուզում եմ ասել, որ հանգիստ եղեք, ամեն ինչ լավ ա լինելու։ Չէ՞ կյանքս։ Մի հատ գրաֆիկդ նայ, մայիսի 3-ին ինչ ունես անելու։ Դասի եմ։ Բոլորը հարցնում են, դու իմ Մոսկվայի համերգին գալու ես, թե չէ։ Հա։ Բայց իսկ ոնց գաս։ Հա։ Դե ասա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Մոսկվայի ապրող հայեր։ Բարև Մոսկվայում ապրող հայեր։ Բարև Մոսկվայի ապրող հայեր։ Ջան։ Ջան, ես ու Տաթև Ասատրյանը գալու ենք Մոսկվա։ Ես Տաթևի համերգին գալու եմ դհոլով։ Որ ինչ անես։ Որ նվագեմ։ Ապրես։ Եթե տան սեր եք ուզում, սեղմեք կոճակին։ Դե ասա, կհանդիպենք։ Հանդիպենք մայիսի 7-ին։ Ա, ոչ, մայիսի 3-ին։ Կհանդիպենք։ Հանդիպենք Մոսկվայում։ Մայիսի։ Մայիսի 13-ին։ Մայիսի 3-ին։ Մայիսի 3-ին։ Կապ գնանք։ Խի։ Վախենում եմ։ Սամալ։